Բարի երեկո ձեզ, հարգելի հայրենակիցներ, մեր հարգված ունկնդիրներ, հերթական Հայացք Երևանից մեր հաղորդաշարն է, եւ այս հաղորդաշարը, ինչպես հայտարարել ենք, ուրեմն Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահի ուրեմն հաղորդաշարն է։ Այդպես մենք ժամանակին պայմանավորվել ենք եւ կարծում եմ մենք պայման առանձնապես չենք էլ խախտել։ Հիմա ուրեմն ես ձեզ ասեմ, որ որպես կանոն մեր թեմատիկան եւ խնդրակարգը թելադրում է ժամանակը։ Ճիշտ է, եթե նկատել եք, ես փորձում եմ չմտնել մանր թեմայնության ոլորտ, բայց դա չի նշանակում, որ կյանքի ուրեմն հրատապ հարցերին պատասխան չտանք, իսկ այս պարագայում մենք ունենք երկու հարց, որի մասին կուզեմ որ խոսեմ հետեւյալը։ Գիտեք, որ մեր տարածաշրջանը, ոչ միայն մեր տարածաշրջանը, այլ նաև ուղիղ ասեմ, մեր տան դուռը, իրականում Իրանի Իսլամական Հանրապետությունը կամ Պարսկաստանը, ինչպես հնով ասվում էր, ուրեմն բոցավառվում է ըստ էության։ Ուրեմն ճիշտ ասած, ցենց բոցավառվում ասացի, ես հիշեցի Կաղզվանը բոցերի մեջ հայտնի ալազբանը մեր աշխատանքը, բայց կներեք դա, բոցավառվում է չի նշանակում Իրանը չի լինելու, բայց դե ակնհայտ է, որ ուրեմն Արևմուտքը որոշել է, ուրեմն նրա տնտեսական, ռազմական, ռազմատեխնիկական պոտենցիալը ոչնչացնել, բայց որոշակի չափի բերելու իմաստով։ Ես չեմ հավատում, որ Վաշինգտոնում ուրեմն որոշում են կայացրել, որ Իրանը չլինի, Իրանը լինելու է, ես հետ չեմ կասկածում, որ Իրանը չի մասնատվելու, այդ հեքիաթը, այդ բանը, դա ռսաստրուկների, հայերի միջի կագեբեշնիկների ու ոհմակների, ուրեմն տարածած թեզն է, որ Իրանը կտրողվի, դա չի լինելու, բայց բոլոր դեպքերում այն Իրանի Իսլամական Հանրապետությունը, որ կար 44 տարյա պատերազմից առաջ, այլևս չկա։ Նաև ռազմական ուժը այլևս չի ներկայացնում։ Իհարկե, այստեղ նյուանս ունի այդ հարցադրումը, գիտեք ինչու, ես չծավալվեմ, մի օր ուղիղ դրան նվիրենք հարցը, բայց ունի նյուանս, որն է, Իրանի Իսլամական Հանրապետության հարաբերական այդ թուլացումը պարտավորեցնում է նրա օբյեկտիվորեն նրա իշխանություններին շատ ավելի մերձ գտնվել Հայաստանի Հանրապետության հետ։ Ես ձեզ ասել եմ, եթե հիշողության թարմացման համար եմ ասում, երբ որ ես իմ կոլեգաների հետ հունիսի առաջին օրերին 4-ին էր Թեհրան գործուղման գնացինք իրենց հրավերով, ես իրենց անընդհատ 5 օր, երևի 10-15 բանախոսությունների, քննարկումների, հանդիպումների ժամանակ Իրանի բարձրաստիճան գիտական հետ հանրության եւ պետական պաշտոնյաների հետ հանդիպումների հետ, ընդ որում նաև մի ուրեմն այաթոլլայի հետ, եզակի դեպք է դա, ուրեմն ասում էի, որ ձեր միակ ապահով ճանապարհը դեպի հյուսիս Հայաստանի Հանրապետության ճանապարհն է, Ագարակից, որ սկսում է մինչև Աշոցք, մինչև Բագրատաշեն, ինչը որ հարավ-հյուսիս մեր մայրուղին է։ Կյանքը իմ ասածը ապացուցեց մի քանի ամիս չանցած, որովհետև ես ասում էի, որ հիմա էլ եմ կրկնում, Ադրբեջանի պետությունը ցանկացած պարագայում իր հաշիվներից դուրս գալով ձեր ճանապարհները փակելու է։ Չգիտեմ տեղյակ եք թե չէ, մի քանի օր այս վերջին այս պատերազմական գործողությունների օրերին Աստարայի ճանապարհը ադրբեջանցիները փակել են եւ միակ անխափան ճանապարհը մնացել է Հայաստանի Հանրապետությունը։ Ուրեմն ուզում եմ ասել, որ սրանք իրողություններ են եւ բնականաբար մերձեցնում են Իրանի Իսլամական Հանրապետությանը, եթե նա մնալու է իսլամական, եւ Հայաստանի Հանրապետությանը։ Դա նկատի ունեցեք, շատ է ուժեղացնում Հայաստանի գեոստրատեգիական պոտենցիալը։ Դրա արդյունքները ձեզ վստահեցնում եմ, եթե ուրեմն այդ ուղղությամբ շարժումը լինի, արդյունքները մենք շատ արագ եւ անվտանգության ոլորտում դրական իմաստով եւ տնտեսական զարգացման առումով շատ արագ կզգանք։ Եթե ռեժիմի փոփոխություն էլ լինի, ասենք, ենթադրենք Իսլամական Հանրապետությունը վերածվի կամ շահական Պարսկաստանի, կամ հանրապետություն դառնա աշխարհիկ, իմացեք, որ Հայաստանի Հանրապետության համար միշտ ուրեմն տարածաշրջանային ֆոնը շատ ավելի դրական ուրեմն երանգ կունենա։ Բայց եկեք մի բան պայմանավորվենք, ես եթե նկատել եք եւ միշտ բացել եմ ասում, ես միշտ խուսափել եմ Իրանի հետ մեր հարաբերությունները բաց ուրեմն քննարկելու գայթակղությունից։ Այս երկիրը ունի ինքը որոշակի առանձնահատկություններ եւ մեզ համար ամենակենսական նշանակություն ունեցող պետություններից մեկն է։ Այնտեղ է նաեւ մեր ուրեմն համայնքը կազմակերպված, շատ հարգված եւ բարեկեցիկ նաեւ, նկատի ունեցեք, Իրանի Իսլամական Հանրապետությունում, այսպես մի խոսքով, եկեք սրանով ավարտենք, ակնհայտորեն ուզում եմ ասել հետեւյալը, որ իմ կարծիքով Իրանը չի մասնատվելու, նրանից թուրքական Ադրբեջան չի փոկվելու, դա բացառված է, ասեմ նաև դրա մասին, արդյոք դա թուրքական Ադրբեջան է թե չէ, ուրեմն դա այդպես չի։ Դրա համար ուզում եմ ասեմ, որ եկեք չխառնվենք իրենց ներքին գործերին, մանավանդ որ այդ պետությունը ինքը ծանրագույն պայքարի մեջ է, ընդ որում այս անգամ մի այսպես պատմական զուգահեռով Իրանի Իսլամական Հանրապետություն, որի հետ ունենք մենք բարի դրացիական հարաբերություններ, տասնամյակներ է, բոլոր իր նյուանսներով, եւ ունենք Միացյալ Նահանգներ, որը վերջերս է դարել մեր ռազմավարական գործընկերը եւ նաեւ ռսաստրուկ չեկի սողուններին հայ։ Ուզում եմ ասեմ, որ Թրամփի ուրեմն ուղին չի ուրեմն վերացել, հակառակը Թրամփի ուղին, ինչը որ ամերիկյան այդ հայկական նախագիծը շատ ավելի ամուր հիմքերի վրա է եւ վստահաբար դա լինելու է։ Հատուկ ասում եմ այս սողունների համար, այս ռսաստրուկ ալկաշ հայերի մասին է խոսքը, դուք նայեցեք, մի հատ ոռնոց կա, բան կա, ուրախության շքահանդես, որ Թրամփի ուղին չի լինելու, լինելու է։ Այդ ռսաստրուկները չեն լինելու, դա ժամանակի հարց է, որոնք եթերը մարդկանց ուղերը փչացնում են եւ այլն եւ այլն։ Բայց հիմա վերադառնանք մի փոքրիկ բանի, որ ճիշտ կլինի, որ այս հարցերում մենք շատ բաց տեքստերով շատ չխոսենք, որովհետեւ սա գիգանտների բախում է, հասկանում եք ինչ կա, սա աշխարհացունց հակամարտություն է, որի ենթատեքստը քաղաքակրթությունն է։ Ես ձեզ մեր հատկապես երիտասարդ վերլուծաբաններին միջին տարիքի ուզում եմ բան հիշեցնեմ եւ անպայման խորհուրդ եմ տալիս անպայման կարդալ Սեմյուել Հանթինգտոնի «Քաղաքակրթությունների պայքարը» 1996 թվականի ուրեմն հրատարակած աշխատանքը, եւ դուք եթե կտեսնեք, կհամոզվեք, որ իրականում սա շատ վտանգավոր բախում է, որովհետեւ իսլամի շիա այդ թևի քաղաքակրթական այդ միավորը բախվել է ուրեմն իսրայելա, ուրեմն ամերիկյան, արևմտյան քաղաքակրթական ցիվիլիզացիոն այդ շերտի հետ։ Դա շատ միշտ նկատի ունեցեք, որ քաղաքակրթությունների բախումներով ուղեկցող պատերազմները լինում են շատ դաժան, ամայացնող եւ մինչեւ վերջ կարող է ուրեմն գործը գնալ։ Հուսանք, որ դա այդպես չի լինելու, բայց բոլոր դեպքերում ես ուզում եմ ասել, որ մենք էլ ուրեմն տեսեք, իշխանությունը չափազանց ճշգրիտ, չափազանց հաշվարկված, ուրեմն քաղաքական կուրս է վերցրելով, իրեն դրական չեզոքության պարագայով կանգնելով կողքի, իհարկե պատրաստ լինելով Իսլամական Հանրապետության ժողովրդին օժանդակել հումանիտար օժանդակության տեսքով։ Ուրեմն սա այսքանը, մի բան էլ ասեմ, որը շատ ես մի մեր ասեմ իրանագետներից, հայ իրանագետներից, հայ պարսկագետներից եւ Իրանով զբաղվող գիտնականներից խիստ դժգոհ եմ, ինչի։ Ուրեմն չեն կարողանում, մինչև երևի ինքեր իրենք էլ չգիտեն, որ ուրեմն Իրանի Իսլամական Հանրապետության այդ Ադրբեջան, հարավային Ադրբեջան կոչվող նահանգում թուրքական ցեղեր չեն ապրում։ Բա թուրքերեն խոսող հիմա կասեք, այդ ժողովուրդը Թավրիզ եւ այլն ովքեր են։ Ուրեմն դարերի ընթացքում, երբ որ նկատի ունեցեք, ժամանակին այս տարածաշրջան են ներխուժել մոնղոլ թաթարները, ուրեմն, բայց ոչ ռուսները, այս անգամ ռուսները չեն եղել, իսկական մոնղոլ թաթարներ, եւ ուրեմն թուրքական ցեղեր, սրանք Իրանի Իսլամական Հանրապետության այս տարածքով, այդ ինչ որ ադրբեջանական տարածք են ասում, Ատրպատական նահանգով են անցել, եւ դրանց միջև այդ ժողովուրդների փոխհարաբերության լեզուն դառել է թուրքերենը, թուրքերեն ավելի շուտ։ Դա նկատի ունեցեք, բայց ժողովուրդը ինքը մաքուր, ուրեմն իրանական ցեղախմբեր են, այնպես որ Արաքսից հարավ ընկած տարածքում ադրբեջանցիներ չկան, այն հասկացողությամբ, ինչպիսին հասկացվում է այս Հեյդար Ալիևի Ադրբեջանի ադրբեջանցիները։ Սա մեկ, կրկնեմ, հա, բացի լեզուն, որ օղուզերեն կամ մի խոսքով էս թուրքական ցեղախմբերի լեզուն է եղել եւ դառել է սրանց Թավրիզ եւ այլն այս շրջանում Ատրպատականում ապրող պարսիկների իրանական ցեղերի լեզուն, ուրիշ որևէ իմաստով կրոնը ուրիշ հարց է, էթնիկական իմաստով որևէ ընդհանրություն սրանց միջև չկա։ Չնայած Բաքուն մեռնում է ապացուցելով, որ դա ուրեմն իրենց եղբայր ժողովուրդն է, այդպիսի բան չկա։ Ես ձեզ, որպեսզի չզարմանաք, մի բան հիշեցնեմ։ Բանը, 1908-9 թվականներին, երբ որ ուրեմն հայտնաբերվեց Կիլիկյան Հայաստանը եւ հայությունից այցեր եղան դեռևս ջարդեր չտեսած Կիլիկյան Հայաստան Միջերկրական ծովի ափերին, Էգեյան ծովի ափերին, իմացեք, որ այնտեղի հայությունը բացառապես թրքախոս էր, թրքախոս էր, բայց հայություն էր իսկական։ Եթե դուք կկարդաք կամ կիմանաք, փորձեք իմանալ Կոմիտասի կենսագրությունը, պիտի իմանաք, որ Կոմիտասի հայրենի քաղաքում Կուտինյա եւ այլն, այնտեղ որտեղ ինքը հետո իր ստեղծագործության հիմքերը գտավ եւ այլն, այդ ազգահայությունը բացառապես թրքախոս էր։ Ուզում եմ ասել, լեզվի թրքախոսությունը, բայց մենք պարզ է, որ թուրք չէինք։ Ուրեմն այստեղ հայկական եւ մի խոսքով, ուրեմն սա նույն այդ տրամաբանություն եւ իրողությունն ունի, կրկնում եմ։ Իրանի Իսլամական Հանրապետության հյուսիսում գտնվող կամ Արաքսից հարավ գտնվող թուրքական այդ Արդեբիլ, մի խոսքով, այս տարածաշրջանը, որ Ատրպատական է կոչվում, կամ աղավաղված ձևով Ադրբեջան է կոչվում, այստեղ այս ողորմելի բաների հեղինակները խեղաթյուրումների ռուսներն են էլի, հասկանում եք ոնց է։ Ուրեմն այստեղ ապրում են իրանական թուրքախոս ժողովուրդներ, այնպես որ այդ բոլորը գցեք մի կողմի։ Հիմա հյուսիսային Ադրբեջանի մասին ասենք, այս Ադրբեջանի, որի ժողովրդի համար մենք ասում ենք ադրբեջանցիներ։ Այդ ադրբեջանցիները այս պարագայում բացառապես քաղաքական նշանակության գնահատական է։ Դա նկատի ունեցեք։ Դուք շատ լավ գիտեք, որ հատկապես արցախահայերը գիտեն, որ ուրեմն լեզգիները, թալիշները, թաթերը եւ այլն եւ այլն, դրանցից ոչ մեկն էլ թուրքական չեն եւ որպես ադրբեջանցի թուրք չեն, թուրք չեն, եյով։ Ուրեմն սա նկատի ունեցեք։ Բա հարցը առաջանում ինչ է Ադրբեջանի այսօր էթնիկական կառուցվածքը։ Ադրբեջանը որպես ամբողջություն, ասենք, որոնց ասում են ադրբեջանցիներ, դրանց հիմնական կորիզը թաթար թուրք մոնղոլական այդ մի թուրքական շերտն է եւ մնացած այլ ժողովուրդներ, որոնց մասին ես ձեզ ասեցի, կոնկրետ թալիշներ, ուրեմն թաթեր, ցախուրներ եւ այլն, էլի հազար մի ցեղեր կան, ժողովուրդներ, որոնք պարզապես ադրբեջանցիներ չեն։ Կրկնեմ, հյուսիսի պարագայում ադրբեջանցի ժողովուրդ ասելուց գնահատականը զուտ քաղաքական է, էթնիկական չի, իսկ Արաքսից հարավ գտնվող ադրբեջանցիները էթնիկական իմաստով իրանական ժողովուրդներ են, արիական ժողովուրդներ են, ոչ մի առնչություն չունեն թուրքական ցեղախմբերի հետ, պարզապես լեզուն թուրքական է, ասեցի, այդ որ շրջանում է, որ այդ ժողովուրդները դարձել են։ Հիմա ինչ եմ ուզում ասել, այսքան արաբագետ ու իրանագետ կա, մի նորմալ բան չեն ելնում, անընդհատ ելնում են պատերազմը, ես է, ես է։ Ուրեմն մենք պիտի, մեր գիտությունը պիտի մեզ սպասարկի, ոչ թե մեզ վախեցնի, մեր ժողովրդին խեղաթյուրումների մեջ պահի։ Ուրեմն բերեք սահմանափակվենք սրանով եւ պայմանավորվենք, որ ինչքան Իրանի այս գործով շատ քիչ խոսենք, այնքան լավ կլինի։ Ասեմ նաեւ, որ հատուկ հաչեկիս այս սովորների համար եմ ասում, իրավունքն ունեմ ասել, որովհետեւ մեռան, ուրեմն Մոսկվայի ցուցումով անընդհատ խոսել Սյունիքը տալու են, այն առաջ մեռան ասելով Մեղրի չի լինելու, Մեղրու միջանցք է լինելու, հիմա քանի որ Թրամփը սրանց բանը խրեց, աչքերի մեջ մտցրեց Թրամփի ուղին, այդ էլ Մեղրու միջանցքի մասին չեն խոսում, հիմա Սյունիքը տալիս են, չեն տալիս։ Ասեմ, հայվաններ, ոչ մեկը ոչինչ չի տալիս եւ Հայաստանի Հանրապետության տարածքը անձեռնմխել է այնքանով, որքանով կա։ Ուրեմն էս կա, էս փակենք էս հարցը։ Հիմա անցնենք երկրորդ մասին, որը շատ կարևոր է, ես ասել էի մեկը ու միջազգային առումով, ինչ որ ասեցի, որտեղ շատ մեր կողքին է բոլոր պայթյունները լինում, մեր հարևան պետությունն է, մեր համար չափազանց կենսական, եւ այսպես, ինչ ասեմ, զարգացումներին հետևենք, առանց զգացմունքների, հասկանանք, եւ այստեղ էլ ֆաշիստական միավորները իբր թե իրենք իրենց պահել կարող են, ջոկատ են ստեղծում, գնան Իրանի կողմից կռվեն ամերիկացիների դեմ։ Էդ էլ Սյունիքից են ասում են մարդիկ, այս հայվանները, որոնք կոնկրետ մարդիկ են, դրա համար եմ ասում, կներեք բառի համար, բանը, այն պարագայում, երբ Սյունիքը Հայաստանի Հանրապետության կազմի մեջ մտավ, ի շնորհիվ Տիկին Թրեյսիի, Եվրոխորհրդի դիտորդական առաքելության եւ այս վերջին շրջանում է, ուրեմն մի Թրամփի այդ ուղու եւ մեր պետության ոտքի կանգնելու։ Պատկերացնում եք, այդ ճիվաղը ոնց կլինի, ազգային ճիվաղ։ Նորից խոսում են ինչ-որ անհետեցությունների մասին։ Այդպիսի բան չի լինելու։ Հայաստանի Հանրապետությունը կա, Հայաստանի Հանրապետության կենսագործունեությունը կա, այ մեզնից է կախված, թե ինչպիսին կլինի ապագայում նրա կենսագործունեությունը։ Այստեղ է, որ վերնագիրներ մենք դրել ենք մեր հաղորդման, հետեւյալն է, բարեկամներ։ ուրեմն պարլամենտարիզմը եւ ուրեմն ԿԺԿ-ն, այսինքն քրիստոնեա ժողովրդավարական կուսակցությունը։ Հիմա ինչ եմ ուզում ասել ձեզ, ուրեմն ովքեր, եթե աթեիստ չենք, եթե նույնիսկ աթեիստ ենք, խնդիր չկա, կարելի է հրաժարվել։ Եթե ռուս բոլշևիկ չենք կամ այլասերված կոմունիստ, այդպիսիներ կան, նույնիսկ այդ ախալքալաքցիների մեջ մի հայվան կա, իսկական իբր թե մարդեն էր կոմունիստ, պատկերացնում եք, իմ հայրենակիցների մասին է խոսքը, մի երկու ապուշները կան, կներեք։ Ուրեմն խոսում են ինչ-որ բաների մասին, բայց ես ձեզ ասեմ, եթե մենք նորմալ մարդիկ ենք, պիտի նկատի ունենանք հետեւյալը, որ քրիստոնեությունը ծագման շրջանից եղել է ժողովրդավարական։ Քրիստոնյա ժողովուրդ ոնց կարող է, երբ որ կրոնն առաջացել է, պետական կրոն է Հայաստանում հռչակվել, այդ կրոնը չլիներ ժողովրդավարական։ Հենց ժողովրդի մեջ է, չէ՞, քրիստոնեությունը տարածվել։ Ուրեմն այս պրիմիտիվ իմաստով եմ բացատրում։ Հիմա շարժվենք առաջ։ Ժողովրդավարությունը եւ քրիստոնեությունը մեր դավանանքի առումով նաև, որտեղ դուք գիտեք, որ դավանական առումով, եթե չգիտեք, իմացեք, մենք բավականին դավանական առանձնահատկություններ ունենք եւ կաթոլիկների հանդեպ, եւ ռուս ուղղափառների հատկապես, եւ հույն օրթոդոքսների եւ այլն։ Ուրեմն մենք յուրահատուկ քրիստոնեական մեկնաբանության դավանանքի իսկական ժողովուրդ ենք, որը Քրիստոսի դավանանքին եւ նրա ուսմունքին մնացել է հավատարիմ, ուրեմն հազարավոր տարիների ընթացքում։ Մենք այդ իմաստով Քրիստոսի դավանանքի հանդեպ անդավաճան հավատարմություն ենք ցուցաբերել եւ աշխարհում հայտնի բան է։ Հիմա մի բան ասեմ, որովհետեւ այս դիսկուրսի ժամանակ, ուրեմն եւ վերջին շրջանում ծավալված, նույնիսկ հոգեվորականների մեջ վրիպումներ, ճակատագրական սխալներ թույլ տվողներ կլինեն, որպեսզի մեր եկեղեցին առանձնանա մեր գիտակցության մեջ, նաև օտարի ուրիշից, մենք պայմանավորվենք, որ ուրեմն Հռոմ արևմտյան քրիստոնեությունը, այդպես ասենք, դա լատինացիներն են կամ կաթոլիկները, նախնական տեսքի մասին եմ ասում։ Ուրեմն հունական եկեղեցին օրթոդոքս եկեղեցի է, ռուսական եկեղեցին պրավոսլավ եկեղեցի է, մենք առաքելական ուղղափառ եկեղեցի ենք։ Ասեմ նաև, այն բոլոր եկեղեցիները, որոնք ձևավորվել են Քրիստոսի ժամանակ, նրա առաքյալների կամ մեր շրջանակների կողմից, բոլոր եկեղեցիներն են, որոնց թվում նաև հայկականը բնական է, հայաստանյան առաքելականը, ուղղափառ եկեղեցիներ են։ Որպեսզի ուղղափառ բանը հայերեն թարգմանության մեջ այդ անտեր ռուսականության հետ չխառնեք, ասեք ռուսական բանը պրավոսլավ եկեղեցի, իրենք պրավոսլավ են, որը այն ուղղափառությունը չի, ինչ որ մեր եկեղեցու մասին է խոսքը։ Կրկնեմ, հա, լատինական, ուրեմն Հռոմի եկեղեցին, թե արևմտյան, սա կաթոլիկ կամ ընդհանրական եկեղեցին է, հունական եկեղեցին օրթոդոքս, այսինքն ուղղափառ է, եթե թարգմանեք, այդ դեպքում խառնաշփոթ է լինում։ Հունական օրթոդոքս եկեղեցին, ուրեմն հույներից, ռուսների վերցրած բիզանտական կայսրությունից, ուրեմն վերցրած եկեղեցին պրավոսլավ է, որոշակի նյուանսներով մեր եկեղեցին հայաստանյաց առաքելական ուղղափառ եկեղեցի է։ Հիմա որպեսզի ճշգրիտ իմանաք, մի խորհուրդ տամ, որոշ բաներ գիրքը վերցրեք նայեք։ Ուրեմն 1911 թե 12 թվականին բազմաթիվ օտար լեզուներով, այդ թվում նաև մայր հայերենով գրված, լույս է տեսել Մաղաքիա Օրմանյան արքեպիսկոպոսի հայոց եկեղեցին։ Օրմանյան Մաղաքիա, հայոց եկեղեցին, 1990 թվականներին հայերեն տարբերակը, ռուսերենը եւ այլն, ֆրանսերենը կարծեմ վերահրատարակվել է, դուք կարող եք գրադարաններում վերցնել եւ այն սպառիչ է, ինչի վրա տառապում եք, մեր եկեղեցու մասին, ծիսակարգի, վարդապետության, պարզ անվան եւ այլն, այդ բոլոր պարագաներով դուք կարող եք այդ եկեղեցու միջոց, այդ աշխատանքի միջոցով ուրեմն իմանալ ինչ է դա, ինչ է իրենից ներկայացնում։ Հիմա ավելի կոնկրետանամ ինչու պարլամենտարիզմ եւ ՔԺԿ։ Բարեկամներ, ասեմ, որպես ես այս պարագայում ոչ միայն կուսակցության նախագահ եմ ասում, այլ քաղաքական գիտության դոկտոր, որը տասնյակ տարիներ, ինչպես ժողովուրդն ասում էր, շալվար եմ աշել գրադարաններում, աթոռների վրա կարդալով, ուսումնասիրելով, հետազոտելով, հետեւյալն եմ ուզում ասել ձեզ, որ իմանաք, տեսեք ինչ կա, հարց ինչի մեջ է։ Ուրեմն ժողովրդավարությունը մեր ժողովրդի համար կարծես կենսական խնդիր է, բայց մենք այստեղ ունենք մի բարդություն, երկու ավելի շուտ խնդիրներ կան, որոնք մենք պետք է հասկանալով հաղթարենք, որ ժողովրդավարությունը սովորաբար հաստատվում է ավելի հեշտ, հեշտի մասին է խոսքը, ուրեմն այն երկրներում, որտեղ կենսամարտակարդակը ժողովրդի բավականին բարձր է, այսինքն աղքատ շերտը քիչ է կամ չկա գրեթե։ Դժբախտաբար մենք հիմա ժողովրդավարության խնդիրը լուծում ենք մեր մի երկրում, որը ունի բազմաթիվ խնդիրներ եւ ժողովրդի հիմնական զանգվածի կենսամակարդակը այնքան էլ բարձր չի։ Շատ կարեւոր հանգամանք եմ ասում, սա նկատի ունեցեք։ Ուրեմն սա պիտի նկատի ունենանք, սա անվանենք այսպես հետևելով քաղաքագիտության մեջ տարածված մի պրոբլեմից, որը կոչվում է դեմոկրատիայի պարադոքս։ Դեմոկրատիայի պարադոքսներից մեկն է, որ աղքատ չունևոր երկրում դեմոկրատիան դժվար հաղթանակ է տանում, բայց մենք ասեմ երկրորդ շերտով մենք բացի ժողովրդավարությունը ներքին ժողովրդի կյանքի կազմակերպման եւ արտաքին հարաբերությունների առումով ոչ մի տարբերակ չունենք եւ դրա համար մենք որպես պետություն ճշգրիտ ճանապարհ ենք վերցրել ժողովրդավարության հաստատում, բայց այս պարադոքսը պիտի հիշենք, դա անպայման նկատի ունեցեք։ Երկրորդ մասը հետեւյալն եմ ուզում ասեմ, եթե եւ սա վերաբերում է հատուկ իշխանություններին, որովհետեւ իշխանությունները եւս պետք է իմանան հետեւյալը, որ եթե մենք իրենք են պատասխանատու պարզ առաջինը ժողովրդավարության հաստատման, զարգացման համար, եւ տեսեք, այդ ուղու մեր վրա մենք ինչ հաջողություններ ենք ունեցել երկրի ներսում, բավականին վիճակը բարելավվել է, կայունացել է պետությունը, եւ երկրորդը միջազգային տեսեք ինչ հարաբերություններ են այսօր, մենք տեսանք, որ հանրապետության վարչապետը, ուրեմն հենց միջուկային խնդիրներով Փարիզի վեհաժողովին էր։ Ձեզ մի բան հիշեցնեմ, տասնյակ տարիներ առաջ հաստատ հիշողներ կլինեք, որ ես ասում եի, մենք անպայման Փարիզում պետք է հայ միջուկագետների համաժողով կազմակերպենք, որտեղ Ֆրանսիան միջուկային հետազոտությունների խոշորագույն կենտրոն է, բայց այսօր փառք Աստծո, ինչպես ասում են, ստացվել է մի բան, երբ Հայաստանի Հանրապետության վարչապետը, որը այս պարագայում ժողովրդավարության հիմնական կրող պատասխանատուն է իր անձով եւ պաշտոնով, ուրեմն ըստ էության Փարիզում, այսինքն դեմոկրատիայի հայրենիքում միջուկային ֆիզիկայի համաշխարհային վեհաժողովին է մասնակցում, սա հաշվի առեք, որ սա ոնց ասեմ, մեր մեծագույն օբյեկտիվ հաջողություններից մեկն է, որ տեղի ունեն։ Հիմա սրա ենթատեքստում մի հարց կա։ Ես ասեցի, որ դեմոկրատիայի հաստատման մեջ պարադոքս կա, որը աղքատ երկրում ժողովրդավարությունը դժվար է հաստատում, ինքներդ տեսնում եք։ Երկրորդ մասը կա։ Մենք որպես դեմոկրատիան հաստատվում է Հայաստանի Հանրապետությունում մի բանը պետական կառույցում, որտեղ խորհրդարանում երկու խմբակցություն կա։ Երկուս որն է, բան ուրեմն քաղաքացիական պայմանագիրը, որ հեղափոխության արդյունքով կառավարում է եւ ինքն է պետության մեջ այդ հաստատության հիմնական կրողը, ուրիշ կուսակցություն չկա։ Եվ երկրորդը տոտալիտար, հետադեմ, ռեակցիոն, իսկական հետ ռուսական սեգմենտի ներկայությունն է։ Մեր դժբախտությունը պետության զարգացման այն է, որ մեր խորհրդարանը թվում է, թե բազմաթիվ կուսակցություններ ունի, բայց երկու խոշոր խմբավորումներ ունի։ Մեկը ուրեմն քաղաքացիական պայմանագիրն է, վարչապետի քաղաքական օրենսդրական բազան, հիմքը կառավարության, եւ երկրորդը տոտալիտար, ուրեմն այնտեղ ավտորիտար գողապետություն իր բազմաթիվ խմբեր կուսակցությունները, որոնք հավաքականորեն ռուսական սեգմենտ են, ուրիշ բան չկա։ Սա սպառնալիք է ժողովրդավարության հանդեպ, նկատի ունեցեք։ Դա երկիրը որպեսզի կարողանա ժողովրդավարության ճանապարհը լավ անցնել, ուրեմն խորհրդարանը պետք է անպայմանորեն ունենա բազմազան կուսակցությունների խմբերից բաղկացած ուրեմն աշխատանք եւ այլն։ Այսինքն իմ ասելիքի իմաստը ո՞րն է, բազմական խորհրդարան, պլյուրալիստական խորհրդարան է մեզ պետք։ Այդ պլյուրալիստական խորհրդարանը հիմա չկա, կա երկու, կարող եք ասել, երկու խոշոր կուսակցություն։ Մեկը ուրեմն դեմոկրատիայի կուսակցությունն է, մեկը գողապետության ուրեմն կուսակցություն, ուրիշ կուսակցություն չկա։ Այդ մեկը անուններ, բաներ տեսնում եք։ Եվ պատահական չի, որ դրա պատգամավոր մեծ մասի վրա քրեական գործեր են։ Սրանք խոշորագույն լատիֆունդիստներ են, հողատերեր, անօրինական հարստացած, բանակի կողոպտիչներ, ռուսական ագենտուրայի կամ նրանց ազդեցության խմբեր, որոնք Արցախում հաջողությամբ Արցախը կազմակերպեցին ռուսների կամքով, հանձնեցին, ուրեմն Արցախ հանձնեցին Ադրբեջանին եւ նվերեր ստացան, ցարը որպես նվեր սրանց վզից կախեց 8 քաղաքական կոչվող գործիչների, որոնց ուղարկեց Բաքու, այսինքն նրանք ովքեր գործն արել էին տեղում։ Այսպեսի, այս է ռուսական պարադոքսն է, հայկական բարև, ռուսական ուրեմն պատասխանում։ Հիմա ինչ է պետք մեզ։ Այն պետք է, որ այս ռուսական սեգմենտը խորհրդարան չանցնի։ Իշխանությունը պիտի օրենքը խստագույնս կիրառի եւ բանդիտներ, որոնք երկիրը կողոպտել են, սրանց թույլ չտա մասնակցելու ասկաման կերպ, եւ երկրորդը ժողովուրդը պիտի քվեարկի եւ այս կուսակցությունները չպիտի անցնեն, որոնք իրականում շահերի խմբեր են, հիշեք անունը, շահերի խմբեր են, այնտեղ կուսակցություններ գոյություն չունեն, անուններն է կուսակցություն, որոնք, ասեցի, պարագլուխների նայեք, չկա մեկը, որ քրեական հանցագործության մեջ չմեղադրվի կամ Ղարաբաղում բանակի մեր շահերի դեմ կռիվ տալով, կամ ուրեմն կողոպուտ, թալան, գողապետության շրջան եւ այլն։ Հիմա այնքան է ասվել, էլ զալա չկա ասեմ։ Հիմա ինչ է պետք։ Այ դա նշանակում է առաջիկա ընտրություններում ոչ միայն խորհրդարան պիտի գնա ՔՊ-ն, դա բնականաբար պիտի այդպես լինի, որ պետության հիմքերը մնա, ժողովրդավարություն եւ Հայաստանի Հանրապետությունը չվտանգվի եւ չվտանգվի նաեւ Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի հետ այն հաստատված դաշնակցային հարաբերությունները, որոնք օր օրի լավանում եւ խորանում են, եւ երկրորդը խորհրդարանում պիտի լինեն այն կուսակցությունները, տիպի իմաստով, ինչպիսին բանը քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունն է, որոնք ճիշտ է խորհրդարանում չեն եղել, բայց սրանք հեղափոխության աջակից ուժեր են, որոնք տարիների ընթացքում աճել են, զարգացել են եւ այլն եւ այլն։ Այ այն պարագայում, երբ որ այս պետականակիր, ասենք, հա, պետականակիր անկախության նվիրյալ կուսակցություններից մի քանիսը կլինեն խորհրդարանում, այ այն ժամանակ մենք կարող ենք ասել, որ ժողովրդավարությունը երաշխիքներ ունի արդեն, ոչ թե այդ երկու խմբերի ձևերը կառաջանան, ինչ որ կա։ Ուրեմն սա պիտի նկատի ունենաք անպայմանորեն, այլապես մենք կունենանք պարլամենտ, պարլամենտար չենք ունենա։ Մենք կունենանք խոսակցություն դեմոկրատիայի մասին, կունենանք ավտոկրատիա եւ տոտալիտարիզմ, ինքնին հասկանալի է։ Եվ հետո կունենանք նաև մի վատթարագույնը, կունենանք անընդհատ ցույցեր, գործադուլներ, ցնցումներ, որովհետև ռուսական սեգմենտի խնդիրը ռուսների կողմից հստակ դրված է՝ անկայուն պահել Հայաստանը, ինչքան հնարավոր է։ Տեսնում եք ինչ է լինում։ Հանեցին Վազգեն Մանուկյան, այդ մաշվեց, շպրտեցին, հետո հանեցին, հանեցին, հետո հանեցին ընդ ինչ որ մի ղասապ կա բանի, ինչ որ չգիտեմ ինչի, հիմա ղասապի տեսքով մեկը կա, սա ընդհանրապես տեղ չունեցավ, հետո Գալստանյան եկեղեցին փորփրեցին, սա էլ հաջողություն առանձնապես չունեցավ, կաթողիկոս, սա էլ վարի գնաց, հիմա քրքրել են, ես այն օրը կարծեմ Նոյան տապանով ասի, չգիտեմ ինչ կլինի, բայց ռուսները գրպաններից չեկիստ, նա չեկիստ նեկիստ կհանեն, մեկը Բալասանյան գրպաններից հանեցին։ Էս ինչ է ասում մեր, ասում է, որ սրանք ռուսները որոնումների մեջ են, բայց այնքան են անհույս մնացել, որ մնացել են Բալասանյանի հույսին։ Էլ գիտեն, թե եթե Արցախը հաջողությամբ կարողացավ հանձնել ադրբեջանցիներին, էս էլ պետք է երևի հանձնի ում, չգիտեմ։ Ուրեմն այդտեղ չի լինել։ Ուզում եմ ասել, որ ուրեմն որպես մենք ունենանք ժողովրդավարություն, ցնցումներ վերջը, մենք կարողանանք մեր պետությունը ունենանք, Ռուսաստանի հետ էլ հարաբերությունների կանոնավոր զարգացում կազմակերպենք եւ տարածաշրջանի եւ այլն, եւ այլն, մենք պիտի ունենանք պարլամենտի փոխարեն պարլամենտարիզմ, այսինքն ուրեմն խորհրդարան, որտեղ կան բազմաթիվ կուսակցություններ։ Հիմա տեսեք, ինձ էլ են գրում, շատ են գրում, թող դեմոկրատական կուսակցությունները, չգիտեմ, թող միավորվեն։ Հարց եմ տալիս, միավորվեն, որ ինչ անեն, ինչ տեսքով։ Այնտեղ նախ անցողի շեմի բաներ կան, խնդիրներ կան, 4%, 6%, 8% եւ այլն։ Հիմա բայց դա տեխնիկական հարց է։ Երկրորդ մասը կա։ Կարծում եմ մեր պետության եւ մեր ժողովրդի շահերից է բխում, որ ՔՊ-ն առանձին եւ մնացած, օրինակ քրիստոնյա ժողովրդավարական կուսակցություն եւ մնացած կուսակցություններ, այնտեղ հանուն հանրապետության, հանրապետական, հանրապետություն եւ այլն։ Եւ այսպիսի կուսակցություններն առանձին առանձին հասնեն խորհրդարան, որոնք խորհրդարան պարզ է որ անցնելուց հետո խորհրդարանում լավագույնս կհամագործակցեն։ Դրա համար ամենաճիշտ վերաբերմունք եւ մոտեցումը կլինի, որ առանձին կուսակցություններ մասնակցում են խորհրդարանական ընտրություններին, առանձին առանձին, պարզ է որ սրանք իրար հետ համագործակցաբար պիտի շարժվեն, ոչ թե միանան, այլ նաև խորհրդարան մտնելուց հետո կախված այն բանից թվեր ինչպիսին կլինեն, այդ պարագայում կամ կառավարություն կկազմե, ասենք ՔՊ-ն կունենա այնքան թիվ, որ ինքը առանձին կառավարություն կազմի, իսկ եթե որպես մեծամասնություն չի կարողանա ունենալ, այնտեղ կոալիցիոն կառավարություն կլինի, ուրեմն կլինի համապատասխան ընդդիմություն, ընդդիմություն շինիչ ընդդիմություն, ոչ թե քանդիչ, դա նկատի ունեցեք։ Դա քաղաքագիտության մեջ կոչվում է այլընտրանք ընդդիմություն, այլընտրանք ընդդիմություն։ Իսկ եղածը, ասեցի, ռուսական քրեաօլիգարխիայի հավելուկ ռևանշիստական ուժ է, դա հայկական ուժ չի, մի նայեք, որ եթե հայ լինեին, երկիրը չէին կողոպտի, ես էլ ասեմ հստակ։ Ուրեմն այսքան ասեմ, ուրեմն եւ սրանով ավարտենք, Ուրեմն լինենք, այդ բոլորը պիտի վերլուծել, հասկանալ, հետևել իրադարձություններին։ Ես ձեզ խոստանում եմ, որպես այս կուսակցություն, որը ամսի 6-ին հայտարարել է խորհրդարանական ընտրություններին մասնակցելու իր վճռականության եւ որոշման մասին առանձին, բայց համագործակցաբար ժողովրդավարական ուժերի հետ, այդպես ասենք, պետականակիր ուժերի հետ, ուրեմն կմասնակցենք ընտրություններին, ինչ կստացվի, այն էլ կլինի։ Ուրեմն ստացվում է, որ ամեն ինչ մեզնից է կախված եւ ոչինչ, որ ուրիշից։ Եթե Ռուսաստան նկատի ունեցեք, ունեք ինչ ուզում եք, տեսեք, ինչքան հանեցին, այնքան արևի տակ չորացավ։ Այս Վիտո կոչվածն է շատ արագ կոլոշյանալ է, սա ով է որ Հայաստանում ինչ որ ազդեցություն ունենա։ Սամվելն էլ, այն նայեցեք, մեր գարուն է գալիս, մի պատկերով ասել, գիտեք, չէ, գարնանը, որ արևելյան դաշտում շատ է լինում, բերքը խնձոր եւ այլն հասունանում է, բայց հանկարծ կարկուտը խփում է եւ ցոգոլ-ցոգոլ բերքը վերջանում է։ Սամվել Կարապետյանը դեռևս քաղաքական գործիչ չեղավ, ցոգոլի նման քաղաքական խփնվեց գնաց, նրա աստղը մարել է, Վիտոն ինչ պիտի անի, վերջացած բան է։ Ուրեմն ուզում եմ ասել, որ բայց սա չի նշանակում մենք զգոն չպիտի լինենք, չպիտի աշխատենք եւ այլն։ Ցտեսություն ձեզ, լավ մնացեք, Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը մասնակցելու է ընտրություններին առանձին համագործակցաբար բոլոր այն ուժերի հետ, որոնք ռուսական լրտեսական ցանցի հետ կապ չունեն եւ որևէ պետության լրտեսական ցանցի հետ կապ չունեն, որոնց նշանախոսը մերն էսպիսին է։ Մեր կարծիքով հայը պիտի լինի հայակենտրոն, հայամետ, հայամետ, մի քիչ բան է ասել, հայը հայամետ, եւ նրա քաղաքականությունը կուսակցության պիտի լինի հայաստանակենտրոն, հայաստանակենտրոն ուժերի հետ պատրաստ ենք համագործակցել ինչքան ուզեք, մինչև արարչագործություն եւ մինչև Մասիսի հետ, ուրեմն գագաթ, մինչև Նոյան տապան եւ այլն եւ այլն։ Ցտեսություն ձեզ, ես ձեզ լավն եմ կամենում, ես ուզում եմ, որ սերնդե սերունդ հիշեք, որ Հայաստանի Հանրապետությունը ինչքան էլ փոքրացել է, ինչ եղել պատմական հանգամանքների բերումով, որտեղ մենք մեղք ունենք մեծ, որ այդպես է եղել, բայց Հայաստանը արարչագործության հայրենիքն է։ Աստված այստեղ է, գիտեք, չէ, բան կա, ասում է, խաղողը առաջին անգամ տրվեց Նախիջևանում, Նոյը առաջինը խաղողից գինի քաշեց եւ ըմպեց այդ գինին։ Ես այս տրամադրությամբ ասում եմ, ցտեսություն ձեզ, ըմպեք ձեր գինին եւ հավատացեք ձեր արարչագործական ճակատագրին։ Ցտեսություն ձեզ։